Այնտեղ ասում էին, հիշում եք, ասում էին, հա Մաշա ջան, շատ լավն ես, բայց Հայաստանին այստեղ չեն տա մրցանակ։ Իսկ մենք համարում էինք հիշում ես։ Ես պատրաստվում եմ երկրորդ մրցանակային արդեն մրցույթային օրին, ու ինձ այդպիսի բան են ասում, ես է։ Ես այսքան ճանապարհն եկել եմ, ինչի համար, հնարավոր չի այդպիսի բան։